Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինա Ռուսաստանի լայնածավալ ներխուժման 1356-րդ օրն է, վերջին օրերին գրեթե շուրջօրյա հանդիպակաց դրոնային մարտեր են ընթանում, դրոնը հրթիռային, ես կասեի։ Ռուսները ցանկանում են ավելի շատ էներգետիկ օբյեկտներ խոցել Ուկրաինայում, իսկ մեր բարի դրոնները եւ բարի հրթիռները, որոնց թիրախների ցանկում նախկինում ռազմական եւ ստրատեգիական օբյեկտներն էին, այժմ ավելացել են նաեւ էներգետիկ օբյեկտներ, ինչպես Ռուսաստանում, այնպես էլ Պուտինի բանակի օկուպացված տարածքներում, Ղրիմում, Բելգրադի եւ Կուրսկի մարզերում երեկոյան անհանգիստ էր, իսկ գիշերը, ինչպես նախորդ օրերին, բարի դրոնների այցերի աշխարհագրությունը կրկին ընդլայնվել է, անհանգիստ գիշերը մոտեցավ Կովկասին, իսկ Պուտինը իր Վունդերվաֆլին, չսխալվեցի, հենց այդպես ենք մենք անվանում նրա կինժալ հրթիռը, որովհետեւ դա Վունդերվաֆը չէ, այլ Վունդերվաֆլի է, որը նա ամեն անգամ դուրս է բերում, որպեսի, չգիտեմ, վախացնի, թե ինչ անի, բայց մեր Պետրիոտի հրթիռների հետ հանդիպելուց Պուտինը իհարկե իր ցանկացած էֆեկտը չի ստանում։ Երեկ երեկոյան նորից փորձել էր խոցել մեր օդակայաններից մեկը, արդյունքը ինչպես միշտ Պուտինը մնաց իր քթի հետ։ Ինչ վերաբերում է աշխարհի իրադարձություններին, ապա ամեն ինչ ինչպես միշտ խառն է։ Ամերիկայում տեղի ունեցած շատդաունը կանգնեցրել է զենքի վաճառքը ՆԱՏՕ-ի դաշնակիցներին, այսինքն նաև Ուկրաինային։ Ռուսաստանում կա մասնագետների սուր պակաս, ըստ մեր հետախուզության տվյալների Գերմանիայի պաշտպանության նախարար Բորիս Պիստորիուսը կոչ է անում պատրաստել երկիրը պատերազմի Ռուսաստանի կողմից սպառնալիքների աճի ֆոնին։ Զելենսկին հայտարարել է, որ Եվրամիության կողմից Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցների փաթեթ է լինելու։ Իմջայլոց Ուկրաինայի նախագահը օրերս նշանակել է անօդաչու հոփամակարգերին զորքերի ղեկավար, ինչպես գիտեք, նոր պատերազմը թելադրում է նոր տեսակի զորքերի ստեղծում, ուկրաինական բանակում ստեղծվել է հերթական նոր զորատեսակ եւ դրա հրամանատարն արդեն նշանակվել է։ Զելենսկին հաստատել է գնդապետ Յուրի Չերևաշենկոյի նշանակումը անօդաչու հոփամակարգերի հրամանատարի եւ Ուկրաինայի զինված ուժերի ռազմաօդային ուժերի փոխհրամանատարի պաշտոնում։ Հետաքրքիր տեղեկատվությունը շատ է, բայց այս ամենի մեջ չպետք է մոռանանք մեր սիրելի Հայաստանի մասին։ Մինչ մեր եթերի այլ թեմաներին անցնելը, խնդրում եմ ձեզ օգտագործեք YouTube-ի գործիքները մեր եթերին աջակցելու համար, լայքեք եւ եթե կարելի է տարածեք սոցիալական ցանցերում մեր եթերը, իսկ ովքեր դեռ բաժանորդագրված չեն, խնդրում եմ բաժանորդագրվեք։ Մեր մշտական լսարանը հաստատ հիշում է, որ ես հաճախ կոչ եմ արել Հայաստանի քաղաքական գործիչներին եւ իշխանություններին զբաղվել նոր անվտանգության ճարտարապետության ստեղծմամբ։ Հասկանալի է, որ ՀԱՊԿ չպաշտպանեց մեր հայրենիքը եւ այժմ անհրաժեշտ է նոր մեխանիզմ երկրի պաշտպանության համար, նոր դժբախտություններից խուսափելու համար, Ուկրաինայի եւ Հայաստանի վիճակները բավականին նման են։ Իհարկե ամեն մեկը իր նյուանսներով, բայց գլխավորը մեկն է։ Երկու երկրներն էլ ունեն ագրեսիվ հարևան։ Նոր անվտանգության ճարտարապետություն կերտելու մի քանի ճանապարհ կա, օրինակ դիմել գործող ռազմական քաղաքական միությունների անդամակցելու կամ պաշտպանության դաշինք ընտրելու ճանապարհին, կնքել երկկողմ եւ բազմակողմ համաձայնագրեր, ոչ մեկը հեշտ բան չէ եւ մեկ օրում չի ստեղծվում։ Օրինակ Ուկրաինան ավելի ակտիվ 22 թվականից է սկսել մեծ գործնական աշխատանք Ուկրաինայի օրինակը բերեմ, գուցե ինչ-որ բան հուշի մեր հայկական պատկան մարմիններին։ Ուկրաինան ստեղծել է մի քանի ռազմական քաղաքական դաշինքներ, այդ թվում Լյուբլինյան եռանկյունը Լեհաստանի եւ Լիտվայի հետ, Կվադրիգան Թուրքիայի հետ եւ ասոցացված եռյակը Վրաստանի, Մոլդովայի հետ։ Ուկրաինան նաեւ համագործակցում է Մեծ Բրիտանիայի եւ Լեհաստանի հետ եւս ալյանսի ֆորմատով։ Օրինակ Լյուբլինյան եռանկյունին Լեհաստանի եւ Լիտվայի հետ դաշինք է, որը նպատակ ունի ամրապնդել տարածաշրջանային անվտանգության եւ համագործակցության ոլորտները։ Մեծ Բրիտանիայի եւ Լեհաստանի հետ համագործակցությունը 22 թվականին ստեղծված նախաձեռնություն է, որը վերաբերում է ռազմական քաղաքական համագործակցությանը։ Կվադրիգան համագործակցությունը Թուրքիայի հետ Սև ծովի անվտանգությունն ապահովելու եւ Ղրիմի դեօկուպացիայի համար, ինչպես նաեւ Ուկրաինայի ՆԱՏՕ-ի չափանիշներին մոտեցնելու համար։ Ասոցացված եռյակը համագործակցություն է Վրաստանի եւ Մոլդովայի հետ եվրոպական ինտեգրացիայի ամրապնդման նպատակով, որը ցավոք վերջին տարիներին հիմնականում վերածվել է երկու երկրների՝ Ուկրաինայի եւ Մոլդովայի համագործակցության, Վրաստանի
Ռուսաստանի իշխանությունների դիրքի պատճառով, իսկ այժմ կներկայացնեմ ձեզ այն երկրները, որոնց հետ Ուկրաինան ստորագրել է անվտանգության երկկողմ համաձայնագրեր, ապա կարճ կպատմեմ, թե ինչ է ենթադրում այդ համաձայնագրերի էությունը։ Պայմանագրեր կնքվել են Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի, Ֆրանսիայի, Դանիայի, Կանադայի, Իտալիայի, Նիդերլանդների, Ֆինլանդիայի, Լատվիայի, Իսպանիայի, Բելգիայի, Պորտուգալիայի, Շվեդիայի, Իսլանդիայի, Նորվեգիայի, Ճապոնիայի, Ամերիկայի, Էստոնիայի, Լիտվայի, Լեհաստանի, Լյուքսեմբուրգի, Ռումինիայի, Չեխիայի, Սլովենիայի, Իռլանդիայի, Հունաստանի եւ Ալբանիայի հետ։ Այս երկրների շարքին պետք է ավելացնենք նաեւ Եվրոպական միությունը, որը միավորում է 27 անդամ պետություն իր բոլոր հեշտ ու բարդ մեխանիզմներով։ Հիմա ձեզ կարճ ներկայացնեմ պայմանագրերի էությունը։ Այս համաձայնագրերը ամրագրում են գործընկերների երկարաժամկետ պարտավորությունները Ուկրաինայի պաշտպանության պահպանման, ռազմական արդյունաբերության վերականգնման եւ համատեղ պաշտպանական նախագծերի զարգացման համար։ Այս պայմանագրերը հատուկ անդրադառնում են երկկողմանի անվտանգության համագործակցության առաջնահերթ ուղղություններին՝ ռազմական, քաղաքական, ֆինանսական եւ հումանիտար։ Պայմանագրերի մեծ մասը ենթադրում է համատեղ պաշտպանական կարողությունների զարգացում, զինվորականների պատրաստություն, գիտական, հետախուզական կիբերապահովություն, ենթակառուցվածքային եւ հումանիտար ոլորտներում համագործակցություն։ Ինձ թվում է մեր եթերներից արդեն տեղյակ եք, թե քանի համատեղ զենքի արտադրություն է հիմնվել։ Ստորագրված բոլոր անվտանգության համաձայնագրերը նախատեսում են 10 տարվա ժամկետ։ Նրանք ենթադրում են անհապաղ խորհրդակցություններ Ռուսաստանի կողմից նոր ագրեսիայի դեպքում, Ուկրաինայի, Եվրոմիության եւ ՆԱՏՕ-ի մուտքի ճանապարհին աջակցություն եւ պաշտպանության արդյունաբերության վերականգնում։ Պայմանագրերի տեքստերը այստեղ չեմ թվարկի, սակայն նրանք, ովքեր հետաքրքրված են այս թեմայով, կարող են գտնել մեր Telegram-ում, այնտեղ կտեղադրեմ զուտ ժամանակը խնայելու պատճառով։ Սաուդյան Արաբիան կտրուկ նվազեցրել է նավթի գները Ասիայի գնորդների համար, փաստորեն դուրս մղելով Ռուսաստանին հիմնական շուկաներից։ Աշխարհի խոշորագույն նավթի արտահանողը պետական Saudi Aramco ընկերությունը հայտարարել է, որ դեկտեմբերի համար զգալիորեն նվազեցրել է նավթի գները Ասիայի գնորդների համար։ Այս մասին հայտնում է Reuters-ը։ Շատ վերլուծաբաններ Սաուդյան Արաբիայի քայլը բնորոշում են որպես կառավարվող հարված Ռուսաստանի շուկայի բաժնեմասին։ Մոսկվան վերջին ամիսներին կորցրել է մի շարք պայմանագրեր սանկցիոն ռիսկերի եւ լոգիստիկ սահմանափակումների պատճառով։ Ի դեպ, ռուսական նավթի որակն ու մատակարարումների կայունությունը հաճախ հարցեր են առաջացնում գնորդների մոտ, մինչդեռ սաուդցիները ապահովում են հստակ ժամկետներ եւ թափանցիկ գների քաղաքականություն։ Փաստացի Սաուդյան Արաբիան տնտեսական մեթոդների միջոցով հասնում է նրան, ինչի համար Արևմուտքը օգտագործում է սանկցիաները, դուրս մղելով ագրեսորին միջազգային շուկայից եւ զրկելով Կրեմլին նավթային եկամուտներից, որոնք ֆինանսավորում են Ուկրաինայի դեմ պատերազմը։ Պուտինի վախերից խոսանք, գերմանական մամուլն է փորձագետների կարծիքը ներկայացրել։ Ռուսաստանը արագորեն կորցնում է ներքին համախմբվածությունը, Դաշնության ժողովուրդների միջև ուժգնանում են ազգային եւ հակամոսկովյան տրամադրությունները։ Կրեմլը ներվային արձագանքում է չոր մեթոդներով, բայց պարզ է, որ իրավիճակը երկար այսպես շարունակվել չի կարող։ Գերմանական մամուլի տվյալներով Կրեմլը լուրջ անհանգստացած է Ռուսաստանի դեկոլոնիզացիայով, գործընթաց, որի ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը կարող է փլուզվել ազգային հանրապետությունների, ինչպես նախկինում տեղի ունեցավ Սովետական Միության դեպքում։ Ռուսաստանից կարող են դուրս գալ ամբողջ տարածաշրջաններ եւ ազգային հանրապետություններ։ Մի շարք փորձագետներ պնդում են, որ Ռուսաստանը լիարժեք պետություն չէ եւ ՖՍԲ-ն ուժով եւ հալածանքներով է պահում բազմաթիվ տարանջատված հանրապետություններ։ Պուտինը հրապարակայնորեն անվանում է Ռուսաստանը բազմազգ պետություն, սակայն իրականում Մոսկվան քանդում է ազգային ինքնության ցանկացած դրսևորում, ազգային լեզուներով կրթությունը կրճատվել է, երիտասարդները փաստորեն կորցնում են կապը նախնիների մշակույթի հետ, իսկ նոր Ռուսաստանի ժողովուրդների տոները պարզապես դիմակավորում են ասիմիլյացիան։ Ուկրաինա ներխուժումից հետո Կրեմլը բախվել է նոր երևույթի ազգային շարժումների արտնացման հետ։ Փաստ է, որ ոչ ռուսական տարածաշրջանները կրել են ամենամեծ կորուստները ռազմաճակատում։ Հետազոտողների խոսքերով ռեժիմը վախենում է, որ հրդեհը կարող է բռնկվել ցանկացած տեղական հակամարտությունից, ուստի անխնա ճնշում է ցանկացած ազգային շարժում։ Պուտինի վախերը ունեն իրական հիմքեր, քանի որ նա հենց ֆաշիստական քաղաքականություն է վարում ազգային փոքրամասնությունների հանդեպ։ Իսկ մենք կհետևենք, թե ինչպես կզարգանա իրավիճակը։
Մինչ այլ լուրերին անցնելը երկու բառով անդրադառնամ մեր համայնքային լուրերին, մեր հայրենակիցների ստեղծած Արմերիա եւ Նարոդնա կոալիցիայի հիմնադրամները շարունակում են աջակցել մեր պաշտպաններին Ուկրաինայի, նրանց տրամադրելով ծառայության համար անհրաժեշտ ամեն ինչ, նվիրաբերված յուրաքանչյուր իր պարզապես սարքավորումներ կամ զինամթերք չէ, այլ երախտագիտության եւ հոգատարության նշան եւ այն մարդկանց կողմից, ովքեր հիշում են, թե ովքեր են հնարավոր դարձրել, որ այսօր իրենց գլխավերևում խաղաղ երկինք լինի, որ հիմա նորից չհայտնվեն անտեղյակներ եւ սկսեն գրել Հայաստանին օգնեք, ասեն, որ Ուկրաինայի հայերի միությունը միշտ էլ օգնել է մեր հայրենակիցներին Հայաստանում եւ Արցախում, սկսած 2016 թվականի 4-օրյա պատերազմի զոհվածների ընտանիքներից, հետո օգնությունը շարունակվել է 44-օրյա պատերազմի ժամանակ, մեր մշտական լսարանը լավ գիտի, որ Ուկրաինայի հայերի միությունը շտաբեր էր բացել եւ Կիևում եւ Երևանում եւ մեծ ծավալի օգնություն է հասցրել մեր տղերքին։ Մենք չենք սիրում խոսել մեր արասների մասին, բայց մեկ-մեկ այդ անտեղյակների խոսքերը կամ հարցերը ստիպում են ցանկացած առիթով հիշեցնել, որ մենք ոչ միայն Ուկրաինայի համար ենք անում, միշտ նաեւ Հայաստանի համար ենք անում։ Օրինակ Արցախից փախստականները, որ կայինս վերջի տեղահանման ժամանակ առաջիններից մեկը, եթե ոչ առաջինը, Ուկրաինայի հայերի միության շտաբն է օգնություն տրամադրել Արցախահայերին, այն ժամանակ անձամբ բոլոր միջոցառումներին մասնակցում էր Դավիթ Մկրտչյանը, Ուկրաինայի հայերի միության այսօրվա շտաբի ղեկավարը, որը մշտական կապի մեջ է Վիլեն Շատվորյանի հետ, ով կոորդինացնում է ցանկացած հարց, որը կապված է մեր հայրենակիցներին օգնելուն։ Ուկրաինան պլանավորում է ամերիկյան արտադրողներից պատվիրել 27 Patriot հակաօդային պաշտպանության համակարգ, այս մասին հայտարարել է նախագահ Վլադիմիր Զելենսկին Guardian-ին տված հարցազրույցում, որը հրապարակվել էր երեկ։ Զելենսկին երեկ տեղեկացրեց նաև եվրոպական նոր պատժամիջոցների մասին Ռուսաստանի հանդեպ, մեջբերեմ մենք արդեն պատրաստում ենք 20-րդ պատժամիջոցների փաթեթը Եվրոպական միության մեր գործընկերների հետ։ Մենք ակնկալում ենք, որ այս փաթեթի բովանդակությունը պատրաստ կլինի 1 ամսվա ընթացքում եւ մենք առաջարկում ենք Եվրոմիության 20-րդ պատժամիջոցների փաթեթին ավելացնել այն ռուսական իրավաբանական եւ ֆիզիկական անձանց, որոնք դեռևս գումար են վաստակում էներգետիկ ռեսուրսներից։ Կլինի նաեւ թարմացված տեղեկատվություն ուկրաինացի երեխաների առևանգման վերաբերյալ, դրա դեմ պետք է լինի իսկական համաշխարհային ճնշում եւ իհարկե պետք է զգալիորեն ավելի մեծ ճնշում գործադրվի բոլոր այն սխեմաների վրա, որոնք թույլ են տալիս ռուսական ռազմական արտադրությանը գործել։ Եվ սա շատ կարևոր է, ընդգծել է Ուկրաինայի նախագահը։ Իդեպ տեղի ունեցել G7+-ի մեծ յոթնյակ պլյուսի առաջնորդների հատուկ հանդիպում Ուկրաինային էներգետիկ աջակցության վերաբերյալ, որտեղ մասնակիցներին ներկայացվել է ռուսական հարվածների պատճառով էներգետիկ ոլորտում ստեղծված իրավիճակը։ Վերջապես Ամերիկայի սենատորները երկկուսակցական համաձայնության են եկել Ամերիկայի պատմության մեջ ամենաերկար կառավարության փակումը շատդաունը դադարեցնելու համար, ասեմ, որ ամենաերկար կառավարության շատդաունը տևել է 40 օր, Ամերիկայի կառավարությունը մասնակիորեն փակել մնացել 1 ամսից ավելի կոնգրեսի կողմից պետական ծառայությունների ֆինանսավորման վերաբերյալ համաձայնության չգալու պատճառով։ Սա նաև կասեցրել էր Ուկրաինայի համար ՆԱՏՕ-ի երկրներին զենքի փոխանցումը, ավելի ճիշտ վաճառքը։ Հուսանք, որ process-ը կարագացվի եւ զենքը արագ տեղ կհասնի։ Գեներալ Սիրսկին խոսեց Պոկրովսկում ստեղծված իրավիճակի մասին։ Դոնեցկի մարզի Պոկրովսկում իրավիճակը մնում է վերահսկողության տակ, չնայած ռուսական զորքերի կողմից պաշտպանությունը խախտելու անընդհատ փորձերին։ Քաղաքը վերածվել է հզոր ամրացված տարածքի եւ լոգիստիկ ուղիներն արդեն ամբողջովին վերականգնվել են։ Այս մասին լրագրողներին ասաց Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Ալեքսանդր Սիրսկին։ Մեջբերեմ մենք ունենք եւ B եւ C ծրագրեր բոլոր հնարավոր սցենարների համար։ Հարձակումների ինտենսիվությունը նվազել է, բայց դա չի նշանակում, որ նրանք հրաժարվել են Պոկրովսկը գրավելու իրենց մտադրությունից։ Ռուսները ներկայումս կենտրոնացրել են մոտ 50,000 զորք, բայց հոկտեմբերից ի վեր մեր զինվորները արդեն ոչնչացրել են այդտեղ գրեթե 30,000 օկուպանտ, նշել է գեներալը։ Պոկրովսկում շարունակվում են թշնամու հայտնաբերման եւ վերացման որոնողական հարվածային գործողությունները։ Ուկրաինական գրոհային խմբերը տուն առ տուն մաքրում են քաղաքի թաղամասերը։ Միևնույն ժամանակ ռուսական զորքերը նույնպես փորձում են առաջխաղացում ունենալ Միրնոգրադի եւ Կոնստանտինովկայի շրջանում, որտեղ նույնպես ուկրաինական զորքերը դիմակայում են թշնամուն։ Արդեն առիթ ունեցել եմ ասել, որ Կոնստանտինովկայում պատերազմից առաջ կար 5000-անոց հայկական համայնք։
Վերջին 24 ժամվա ընթացքում ռազմաճակատում տեղի է ունեցել 265 մարտական բախում, ինչը վկայում է մարտերի կտրուկ աճի մասին։ Սա իր հերթին հանգեցրել է ռուսական բանակի նոր զգալի կորուստների։ Վերջին 24 ժամվա ընթացքում ռուսները կորցրել են 1090 զինվոր, 7 տանկ, 7 զրահամեքենա, 9 հրետանային համակարգ, 57 մարտավարական դրոն եւ 77 մարտական տրանսպորտային միջոց, ավտոմեքենաներ, Ռուս օկուպանտների ընդհանուր կորուստները լայնածավալ պատերազմի սկզբից ի վեր կազմել են Ուկրաինայի գենշտաբի տվյալներով արդեն 1,152,160 զինվոր, ռելիզը ձեր էկրաններին է։ Ուկրաինայի հապ ուժերը ոչնչացրել են մեր երկրի վրա ռուսների կողմից հարձակման համար օգտագործված 67 դրոնների 52-ը, գրանցվել է 15 հարձակողական դրոնների հարվածներ 9 վայրերում։ Հիշեցնենք, որ ռուսական ուժերը գիշերը հարձակվել են Դնեպրոպետրովսկի մարզի Նիկոպոլի եւ Սինելնիկովի շրջանների վրա, ինչի հետևանքով հրդեհներ են բռնկվել։ Երեկ երեկոյան Ռուսաստանի հարավային շրջաններից Ռոստովի մարզից եւ Կրասնոդարի երկրամասից ուկրաինական ծովային եւ օդային դրոնների հարձակումների մասին հաղորդագրություններ ստացվեցին։ Բոլոր հնարավոր կադրերը արդեն հասանելի են մեր Telegram-յան ալիքում։ QR կոդը ձեր էկրաններին է, ովքեր դեռ բաժանորդագրված չեն, բաժանորդագրվեք եւ վայելեք։ Ուկրաինայի գլխավոր շտաբը դեռևս որևէ լրացուցիչ տեղեկատվություն չի տրամադրել այս հարվածների մասին։ Մենք դրանք կհրապարակենք պաշտոնական հաղորդագրությունների հրապարակումից հետո։ Այս պահին հայտնի է, որ Туапսեն դատարկ է։ Մի քանի հեղինակավոր օսինտ վերլուծաբաններ տեղեկացնում են, որ արբանյակները ցույց են տալիս նավթատանկերների անհետացումը Ուկրաինայի զինված ուժերի հարվածներից հետո։ Լուսանկարներում երևում է, որ Туапսեի վրա մի շարք հարվածներից հետո նավահանգստի ջրերում ոչ մի տանկեր չի հայտնաբերվել, ինչը վկայում է նավթի եւ վառելիքի արտահանման դադարեցման մասին։ Դե գիտեք, սա էլ մեր սանկցիաների կիրառման ձևն է։ Շատ չերկարացնեմ երկուշաբթի օրվա եթերը, շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, խնդրում եմ չմոռանալ լայքել եւ տարածել մեր եթերները, հուսամ ավելի լավ լուրեր կունենանք վաղը, բարով մնաք եւ մինչ նոր հանդիպում։